Այսօր դաշնակցության հյուսիսային Իրանի եւ հարավային Իրանի կենտրոնական կոմիտեները հանդես են եկել հետեւյալ հայտարարությամբ։ Հատվածներ. Օրենս Նիկոլ Փաշինյանը Լիտվայի հայ համայնքի խիստ փոքրատիվ ներկայացներ է հանդիպման ժամանակ դաշնակցության արտավորելու եւ անվանարկելու հերթական փորձն է կատարել։ Նրա թիրախում այս անգամ հայտնվել են դաշնակցության Իրանի կառույցները։ Իր ելույթում Փաշինյանը հայտարարել է, թե Իրանում դաշնակցության կառույցները փորձում են երկրի իշխանությունների մոտ բացականի միտք ձևավորել Հայաստանի իշխանությունների մասին։ Դաշնակցության մեծ ընտանիքն ընդհանրապես, իսկ դաշնակցության Իրանի կառույցները մասնավորապես քաջ գիտակցում են, թե հայ-իրանական հարաբերությունները ինչպեսի առանցքային ռազմավարական նշանակություն ունեն Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների անվտանգության ապահովման թուրք-ադրբեջանական տանդեմի ցավալապաշտական նկարտումների դիմավորելու հարցում։ Հիշեցման կարգով պետք է նշենք, որ ընդհակառակը վերջին 3 տարիների ընթացքում Հայաստանի գործող իշխանությունների վարած անորոշ եւ ձախողված արտաքին քաղաքականությունը տարբեր տրամաչափի եւ նշանակության ներկայացուցիչների չմտածված հայտարարությունները եւ մասնավորապես 44-օրյա պատերազմի նախորեին Իրանի տարածաշրջանային գլխավոր հակառակորդի Իսրայելի հետ դիվանագիտական հարաբերությունների մակարդակը կտրուկ բարձրացնելու չմտածված փորձը միանշանակորեն հարված էր հայ-իրանական հարաբերություններին հարցականի տակ դնելով այն, ինչը որ ձևավորվել էր անցնող 30 տարիների ընթացքում։ Այնպես որ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը ոչ այլ ինչ է, քան Հայաստանի արտաքին քաղաքականության ոլորտում սեփական անհաջողությունները այլոց այս պարագայում դաշնակցության վզին փաթաթելու անհաջող փորձ եւ բարոյազուրկ փորձ։ Հիմա հարց, որ մի անուղեղն է Նիկոլ Փաշինյանին խորուր տվել, թե Իրանը մի հոդվածով կամ երկու հոդվածով կամ համայնքային կարծիքով կարող է մի ամբողջ արտաքին քաղաքականություն մշակել եւ առաջին հերթին ուղակի անպատվելով Իրանի քաղաքական եւ հոգեվոր ղեկավարությանը։ Շնորհակալ եմ։ Հարցը գրավոր ուղեկ։ Կհասկանանք։ Մի բան արձագանք չունենք, արձագանքի իրավունք ու հերիքը ամեն անգամ այս տիպի դեպքերում ասեք արձագանք, չկա արձագանքի իրավունք, ոչ, չկա արձագանքի իրավունք։ Պարոն Մանուկյան, պարոն Մանուկյան, մի չարաշահեք իմ համբերությունը, էլի պարոն Մանուկյան, լրեք ընդհանրապես, հարգելի գործընկերներ, բոլորիդ հորդորում եմ այս դալիճում չօգտագործել ուժեղ իմաստ կրող բառեր, անուղեղ, մյուս, թե չէ բոլորը կսկսեն օգտագործել, չեմ ասում հասցեավորված էր, բայց լավ չի դա, համաձայնվեք։